Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է։ Կառավարության նիստի ժամանակ առողջապահության նախարարը հայտնեց, որ նախորդ օրն իրականացված 4285 թեստավորումից դրական է եղել 748-ը։ Այս պահին մեր ակտիվ դեպքերի թիվը 6772-ն է, որոնցից 901-ը հոսպիտալացված են։ Մենք այս պահին ունենք ծավալված 9 բժշկական կենտրոններ, որոնք սպասարկում են COVID պացիենտների, և ներկայումս ազատ մոտ 100 մահճակալ ունենք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ խնդիրը լուծելու համար պետք է պահպանել հակահամաճարակային կանոնները։ Ես խնդրում եմ կոչ եմ անում մեր հանրությանը, մեր ժողովրդին առանձնահատուկ ուշադրություն դարձնել խնդրի վրա, որտեվ մեզնից յուրաքանչյուրի անհատական մոտեցումը էական նշանակություն է ունենալու այս հարցում։ Համաճարակային վիճակի գնահատումից հետո կառավարությունը քննարկեց Էկոս ազատ տնտեսական գոտում նոր ընկերություններ ներգրավելու հարցը։ Վարչապետը նկատեց, որ ՏՏ ընկերություններն իրենց աշխատանքն սկսել են ծավալել նաև մարզերում։ Սա շատ կարևոր է, որ Երևանում միայն կենտրոնացած չլինեն, այստեղից բխող սոցիալ տնտեսական և կրթական արդյունքներով, և կարծում եմ պետք է մենք էլ ամեն ինչ մտածենք, որպեսզի քաջալեր ենք ընկերություններին։ Տնտեսվարողներն այսուհետև կկարողանան գործող եռամսյակի փոխարեն ավելացված արժեքի հարկի գումարները հետ ստանալ ամեն ամիս։ Այս փոփոխությամբ ավելացված արժեքի վճարման ընդհանուր գործընթացն է կատարելագործվում։ Նշված կարգավորումը նպատակ է հետապնդում ավելի պարբերաբար և ավելի արագ հնարավորություն տալ տնտեսվարողներին տնօրինել շրջանառու միջոցները և այն ներարկել դեպի տնտեսություն։ Ըստ էության ավելացված արժեքի հետ կապված թեման, որը տասնամյակներով շարունակվել է, գոյություն է ունեցել, մենք այսպիսով լուծում ենք և ավարտում ենք այս պրոցեսը։ Քննարկում են նաև սահմանին վճարվող ավելացված արժեքի հարկի վերացման առաջարկները։ Փոփոխությունն ավելի ուշ կլինի, երբ կարգապահության մակարդակը բարձրանա։